Արցախի հանրային հեռուստատեսությունը սկսում է աշխատանքը բարև ձեզ եթերում օրկիրակի ժամը 17-ի թողարկումն է։ Անցնող շաբաթվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում արձանագրվել է լարվածության նկատելի աճ, հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից։ Մասնավորապես ապրիլի 21-ի ժամը 14:25-ից սկսած Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի տարբեր հատվածներում, մասնավորապես արևելյան և հարավարևելյան ուղություններում նկատվել են հակառակորդի կենդանի ուժի և զինտեխնիկայի կուտակումներ ու ակտիվ տեղաշարժեր։ Ստեղծված օպերատիվ իրադրությունը տեղում գնահատելու նպատակով Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Լևոն Մնացականյան ապրիլի 22-ին այցելել է բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքեր, ցանոթացել առաջնագծում տիրող իրավիճակին, ստուգել զորքերի մարտական պատրաստակամության աստիճանը, տալով հետագա գործողությունների համար անհրաժեշտ մի շարք ցուցումներ ու հանձնարարականներ։ Բանակի հրամանատարի համոզմամբ օպերատիվ մարտավարական իրադրությունը լրիվությամբ գտնվում է Պաշտպանության բանակի վերահսկողության ներքո և ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները հակառակորդի հավանական սադրանքները կանխելու համար։ Առաջնագծում ստեղծված լարված իրադրությանն ապրիլի 23-ին անդրադարձել են նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները, կոչանելով կողմերին անհապաղ քայլեր ձեռնարկել լարվածության թուլացման ուղղությամբ, խստորեն հետևել հրադադարի ռեժիմի պահպանմանը և ծանր հրետանին հետ պահել առաջնագծից։ Ընդհանուր առմամբ ապրիլի 22-ից 28 ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 400 անգամ, հայդիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 4000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հակառակորդի սադրիչ գործողությունները կանխելու համար դիմում են անհրաժեշտ քայլերի և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Տարիների հետ ապրիլի 24-ի խորհուրդը նոր նրբերանգներ է ստանում։ Եթե ի սկզբանե այն միայն մեր անդառնալի կորուստներն էր խորհրդանշում, ապա այսօր արդեն կորուստները հիշելով նաև դասերն է կարևորում։ Դասերը նոր սերունդներին են հասցեագրված, որն արդեն ասել է այլևս երբեք, և այսօր էլ ապրիլի 24-ին երթի է ելնում ոչ թե որպես սկացող, այլ որպես պահանջատեր, անկախ նրանից ապրում է Երևանում, Ստեփանակերտում, թե Լոնդոնում կամ Լոս Անջելեսում։ Ապրիլի 24-ը առիթ է անցած մեկ տարվա ընթացքում ցեղասպանության ճանաչման ուղղված ջանքերի արդյունքները գնահատելու իմի բերելու համար, Լարիսա Ալավերդյանը կարևորում է, ձեռքբերումներ ունեցել ենք, առանձնացնում է հատկապես մեկ ուղղություն, որտեղ ձեռքբերումները զարգացնելու, ընդլայնելու իրական հնարավորություններ է տեսնում։ Սկսենք կաթոլիկ աշխարհից և դրա մեջ այդ անձի դերակատարությունը, դա Հռոմի Պապի այսօրվա Հռոմի Պապի դերակատարությունը։ Մենք պետք է հասկանանք, որ դա խոսքը չի գնում ամենափոքր պետության մասին, որպես ինչպեսին է Վատիկանը, այլ խոսքը գնում է կաթոլիկ աշխարհի մասին, և կաթոլիկ աշխարհի համար դրանք ուղղակի ուղերձներ են ամենահարգված, եթե չասեմ սիրված անձից։ Նշանակում է, որ այդ ուղղությամբ աշխատանքները դրականորեն առաջ են ընթանում։ Մեծ եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հավաքական հուշարձանը Ծիծեռնակաբերդի հուշահամալիրն է։ Ապրիլի 24-ին 100 հազարավոր հայեր աշխարհի տարբեր երկրներից են Ծիծեռնակաբերդ են գալիս իրենց խոնարհումը և խոստումը բերում։ Ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդում էր նաև Արցախի նախագահը Բակո Սահակյանը, Հայաստանի Հանրապետության ղեկավարության և հոգևոր իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչների հետ այցելել է հուշահամալիր, ծաղիկ ներդրել մեծ եղեռնի ամեղ զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Իսկ Արցախում ապրիլ 24-ի միջոցառումների գլխավոր հասց են Ստեփանակերտի հուշահամալիրներ։ Դեպի հուշահամալիր ձգվող հոսքին նաև Արցախի բարձրաստիճան պաշտոնյաներն են միացել ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի գլխավորությամբ։ Երեք տարի առաջ 2015 թվականին ցեղասպանության նահատակները սրբացվել են, արդեն 3 տարի ապրիլի 24-ին Ստեփանակերտի հուշահամալիրում ոչ թե պարզապես զոհերին են հիշում, այլ 2 միլիոն սրբերի բարեխոսությունը խնդրում։ Ստեփանակերտի հուշահամալիրում Արցախի թեմի առաջնորդի ձեռամբ և հոգևոր դասի ներկայացուցիչների մասնակցությամբ կատարվել է սուրբ նահատակների հիշատակման կարգ։ Խնդրում ենք իրենց երկնային բարեխոսությունը մեզ բոլորիս համար, մեր հայրենիքի
մեր բանակի և մեր հավատքի պայծառության համար։ Եվ այսօր մենք էլ բոլորս միանալով այդ աղոթքին, այստեղ մեր մայրաքաղաք Ստեփանակերտում այս իրեն ծուր մազունքների հուշատոթողի առջև միասին աղոթք ենք վերարկում, որ իրենց բարեխոսությամբ կայուն լինի մեր հայրենիք, հաստատում անվտանգ լինի մայր Հայաստանը, և ամեն մի խնդիր և ամեն մի հարց խաղաղությամբ, իմաստությամբ իր լուծումը գտնի։ Մինչև երեկո մարդաշատ էր Ստեփանակերտի հուշահամալիրը, հազարավորների շարքում նաև Հարութ Ադամյաններ, ում արմատները կորսված հայրենիքում են, հուշերը ևս։ Իմ հորը գոմս Խարպետից է, իսկ մորը գոմս Զեյթունից։ 15 դեպքերի ժամանակ իրենք ոտքով հասել են Սիրիա, Սիրիայից տեղափոխվել են Լիբանան։ 25 տարի առաջ Խալբերցու Թոր Հարութ Ադամյանը Արցախում հաստատվեց և արդեն 25 տարի ապրիլի 24-ին Ստեփանակերտի հուշահամալիրում է ծաղիկներ խոնարում հազարավոր արցախցիների հետ։ Անցնող տարիները ոչ թե կորստի ցավն են մեղմում, այլ անելիքները հստակեցնում։ 103 տարի անցնի, 1003 տարի անցնի, միևնույն է, մենք պարտավոր ենք մեր տուրքը մատուցել բոլոր նահատակներին և դառնալ պահանջատերը։ Մենք հողեր ունենք, մենք իրավունքներ ունենք, մենք մարդկային կյանքեր ունենք թողած հերու-հերուներում, պատավոր ենք նաև հաջորդ սերնդին թողնել այս քայլը, որպեսզի նրանք էլ իմանան, ինչու ենք սկսել այս երթերը և դեպի ուր ենք տանում։ Կոչի հասցեատերը նոր սերունդն են, նրա ներկայացուցիչները ապրիլի 24-ին շատ էին հուշահամալիրում, մեկ դարյա հեռավորությունից կորուստները ավելի ամբողջական են ուրվագծվում, պահանջատիրությունն էլ ամրապնդվում։ Խարբերցու ծոր Սարին Ադամյանը արդեն որոշել է իր ճամփան ուր է տանելու։ Ես որ մեծանամ գնալու եմ իմ պապերի գյուղը։ 2018-ի ապրիլի 24-ը լրացուցիչ ներբերանգներ ունի։ Թևան Պողոսյանը ցեղասպանության 103-րդ տարելիցին Ստեփանակերտի հուշահամալիրում է ծաղիկներ խոնարել, օրվա խորհուրդը ազգային միասնականությունն է համարում։ Միասնությունը, որ մենք այսօրվա օրը չենք կանգնած այն շեմին, որ պետք է բաժանենք իմուքո։ Այսօրվա շեմը չենք ընկնում, ասենք սա լավն է, նավատն է, մենք միասնական ենք, հիշելով մեր նահատակներին, մենք պետք է մտածենք արդեն ապրիլի 25-ից սկսած նոր հնարավորությունները ճիշտ ուղղությամբ զարգացնելու։ Ապրիլի 24-ին արցախցիները միայնակ չէին բազմաթիվ հյուրերի շարքում, նաև Աբխազիայի արտգործնախարարներ։ Պաշտոնական հանդիպումներից հետո նաև ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար Ստեփանակերտի հուշահամալիրի այցելել Դաուր Կովեն։ Это действительно трагическая дата не только в истории. Да искапес ողբերգական տարեթիվ է ոչ միայն հայ ժողովրդի պատմության մեջ, այլ ողջ մարդկության։ Այսօր հայ ժողովրդին ցանկանում եմ մաղթել ծաղկում ու բարգավաճում, որ նման ողբերգական տարեթվեր իրենց պատմության մեջ էլ չլինեն։ 30 տարի առաջ Արցախայությունը ոտքի կանգնեց հենց ցեղասպանության կրկնությունը թույլ չտալու համար, եւ այսօր էլ սահմանները անառիկ պահելով եւ պետություն կառուցելով Արցախը նաեւ ցեղասպանության վտանգի դեմ է պայքարում։ Այնինչ որ մենք այսօր հետապնդում ենք Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը, կարող է միայն ամրապնդել մեր այն պաշտպանական պաշարը, այս դեպքում գուցե միջազգային, բայց առաջին հերթին դա պետք է իհարկե վերաբերվի, և կարծում եմ այդպես էլ կա, մեր ինքնապաշտպանության հնարավորություններին։ Այն հանգամանքը, որ մենք 2018 թվականին և ցեղասպանության տարելիցը և մեր բոլոր մյուս իրադարձությունները պատմական նշում ենք արդեն անկախ պետականություն ունենալով և այդ պետականության մասին հոգտանելով, վստահ եմ, որ դա ամենալավագույն միջոցն է այդ նույն ցեղասպանությունները կանխարգելելու համար։ Անցնող տասնամյակները նաև մոտեցումներում են նոր նրբերանգներ ավելացրել։ Հայությունը այսօր պայքարում է ոչ միայն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը հասնելու համար, այլև ակամա դարձել է ցեղասպանությունների կանխարգելման հարցում առաջամարտիկ, և այդ մոտեցումը միջազգային հանրության համար ընկալելի է։ Դա այն ողբերգություն, այն հանցագործություն է, որ չի կարող և չպիտի կրկնվի որևէ տեղ և որևէ ժողովրդի համար։ Կարծում եմ նաև սա հայ ժողովրդի առաքելությունն է, որ աշխարհի մյուս ժողովրդների համար պետք է կարողանա այս միտքը, այս գաղափարը առաջ տանել։ Եվ վստահ եմ, որ ժամանակ ինչքան էլ անցնի, միևնույն է, այս խորհուրդը չի կորչելու։ Իրավապաշտպանը չի կիսում լավատեսությունը, թե մարդկությունը 21-րդ դարում ավելի պաշտպանված է ցեղասպանության վտանգից, քան էր 20-րդ դարի սկզբին։ Լարիսա Ալավերդյանը անգամ հակառակն է պնդում, ոչ միայն իրավիճակների, այլև արժեքների մասով հետընթաց կա։
ինչի չկան այդպիսի պետություններ, որտեղ այլացիացությունը որտեղ գրված է որպես պետական քաղաքականություն ամենևին։ Այս առումով մենք միջև անգամ կարող ենք ընդգծել հետընթաց ունենք։ Հենց 21-րդ դարում է տեղի ունեցել այն ամենը, ինչ մենք խոսում ենք Եվրոպայի սրտում, Կոսովո, Սերբիա, Ալբանացիներ, սերբեր եւ այլն, այնպես որ դա չի կորցրել իր արդիականությունը։ Վտանգ անցած չի համարում նաեւ հայության համար, Թուրքիան գուցե այսօր բացեի բաց չի սպառնում, բայց Կովկասում նրա ներկայացուցիչն ու քաղաքականությունն իրականացնողը Ադրբեջանը երբեք չի թաքցրել իր հայատյացությունը։ Չմոռանաք, Մարաղան ունիկալ դեպք է, դա սովետական Ադրբեջան չէ, դա ժամանակակից ՄԱԿ-ի անդամ պետության կողմից հանցագործություն է, որի համար էլի կազմակերպողն ու իրականացնող Շահին Տագիևը դարել է Ադրբեջանի առաջին ազգային հերոսը և այսօր ապրում է Շվեդիայում։ Միայն 2018-ին Ադրբեջանի նախագահը մի քանի անգամ արդեն հայտարարել է, որ ադրբեջանցիների նպատակը պետք է Երևանի գրավումը լինի։ Դա քաղաքականություն է, որը որդեգրվել է ադրբեջանական դեմոկրատական հանրապետության կողմից 18 թվականից և որից ոչ միայն չի հրաժարվել, այլ զարգացրել է Իլհամ Ալիևյան Ադրբեջանը, չմոռանաք, որ գլուխ կտրելը և ցուցադրելը եղել է նույնը միշտ։ Այս և բազմաթիվ այլ օրինակներ համապատասխան մարմիններին ներկայացնելու հարցում է անելիք ներտեսնում Լարիսա Ալավերդյանը։ Ցեղասպանությունների կանխարգելման հարցում որոշիչը ժողովրդի ապրելու ցանկությունն է և ինքնապաշտպանվելու ունակությունը, սակայն զսպման հարցում միջազգային հանրության դերն էլ չի թերագնահատում։ Նորեր Հովսեփյան, Օրկիրակի։ Թալիշի վերակառուցման աշխատանքները լայն թափով շարունակվում են։ Համայն հայության ջանքերով նոր պայմաններ են ստեղծվում ապրիլյան պատերազմի օրերին ավերված գյուղում։ Արդեն պատրաստ են հանդիսությունների տան և համայնքապետարանի շենքերը։ Հարևանությամբ կառուցվում են դպրոցն ու մանկապարտեզը։ Նախատեսված է, որ սեպտեմբերի 1-ին թալիշցի երեխաները դպրոց հաճախ են հայրենի գյուղում։ Հիշեցնենք, որ թալիշի վերակառուցման աշխատանքներն իրականացվում են Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Թալիշում ապրող միակ ընտանիքում հյուրերի պակաս չի լինում։ Գյուղացելողներից շատերն են հյուրընկալվում Օհանյանների բնակարանում։ Հույզերն ու ապրումները շատ են, ճշմարտությունը մեկը, ապրում են հայրենի գյուղում։ Բենիկ և Արմենուհի Օհանյանները երկու պատերազմ ու տեղահանություն են տեսել։ Հակառակ բոլոր դժվարություններին առաջինն են վերադարձել Թալիշ։ Մենք աչք չունենք ուրիշ տեղ, իր վերդերքացին ենք առաջ կռվամներ, էլ համենք ենք եկել ստեղ։ Մենք ստեղ ծնվել ենք, ստեղ մծացել, ուրիշ տեղ կարա չենք մենք ապրենք։ Ես ամ մեր ծառը տեսնող կարա, ուրիշտ է ապրի, չէ, կարա չենք մենք, ոչ մի տեղ էլ ապրենք, մենք միշտ էստեղ կնական ենք։ Երկու տարի առաջ Թալիշի բնակչությունը ոչ թե տեղահանվեց, այլ տարհանվեց, գյուղն ադրբեջանական հրետանու թիրախեր դարձել։ Հիմա երկինքը խաղաղ է, մասսայական հրետակոծության հետքերն էլ վերանում են, ստեղծվում են ենթակառուցվածքներ, որ սահմանամերձ գյուղում կենցաղը լինի հարմարավետ, մշտական տաք և սառը ջուր, կոյուղագիծ և էլեկտրաէներգիա։ Փոխարինվել ամբողջությամբ ներքին ջրացանցը, հիմա որ կարելի ասել 24 ժամվա ընթացքում մշտական ջուր կա, նույն վերանորոգված տներում էլ տաք և սառը ջուրը կա, որը նախկինում մտի եղելա մի քիչ երազանք։ Բենիկ և Արմենուհի Օհանյանների որդին երկար տարիներ ապրել է Թալիշից հեռու, մասնագիտությունն է ստիպել, հետո նաև զինվորական ծառայությունը։ Հիմա Օլեգը պահեստազորում է, մշտական բնակություն է հաստատել հայրենիքում, հարևաններ դեռ չունեն, բայց իրենց այստեղ լավ են զգում։ Ծրված կեն են ոչ, ախրոյն հինչ քանի եղել ապրել եմ, եկել խաղաղությունը, կենգյուղը, ախրոյն ժողովրդը իրանց կառուցել են, մեզ գյուղ անակարավաթյունը շենքեր ասարկում, ամապես ասարկում է, որպես ժողովրդ կյան իրանց գյուղը։ Օհանյանների ընտանիքում համոզված են հարևաններ կունենան, գյուղն էլ նախկինի պես կլինի մարդաշատ, մինչ այդ շարունակվում են գյուղի վերակառուցման աշխատանքները, ծրագիրն իրագործվում է Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Հանդիսությունների սրահը և համայնքային կենտրոնը ավարտված են, դրսի բարեկարգման աշխատանքներն ենք ավարտում, մանկապարտեզը տանիքը պատրաստ է, դրսի ներկարարման աշխատանքներն ենք կատարում և ներսի, դպրոցն էլ
դեռ ընթացքի մեջ է։ Մեծածավալ շինարարության տեխնիկական հսկողությունը վստահված է Արցախի քաղաքաշինության նախարարությանը, որտեղ շինարարությունն ավարտվել է աշխատել կահույքագործի ձեռքը, այսպես Թալիշը նորտես կստանա ունենալով ապրելու ժամանակակից պայմաններ։ Շատ լավ է, բայց որը պատերազմինի վիճ խաղությունին, ամենիշն է լավ, ամենիչ է, բայց վար գողումն է բնակցությունին, ասում չեմ է բնակցությունը կա ինձ օգնի։ Բայց դե մարդիկ են էլի գողացիկ են, շրջապատիկ են, զուրուցիկ են, իտուշկ կան հրիկը մտնեք կտեստանք։ Նախատեսված է, որ Թալիշում դպրոցն ու մանկապարտեզը գործեն նոր ուսումնական տարվա մեկնարկից, այսինքն մինչ այդ թալիշցիները վերադառնալու են գյուղ, սա նրանց համար, ովքեր ցանկություն են հայտնել հաստատվել այստեղ։ Կենտրոնական փողոցից վերակառուցված բնակարաններն առաջին հայացքից են նկատելի։ Աշխատանքներն իրականացվել են առկա պահանջարկից ելնելով։ Առաջիկայում պատրաստ կլինի 19 առանձնատուն։ Բնակարանաշինության երկրորդ փուլում նախատեսվում է վերակառուցել ևս 16-ը։ Անհրաժեշտ է, որ մենք ունենանք մոտ 70 բնակարան, որպեսզի ամբողջ բնակության բավարարելու համար։ Շինարարները կառուցում են Օհանյանները հող մշակում։ Այստեղ էլ աշխատանքը բաշխված է, յուրաքանչյուրն իր անելիքն ունի։ Ով ինչի, Արմենուհի տատը խոսում է կենցաղային տեխնիկայի մասին, խիստ կարիք ունեն, վստահ է, որ դա էլ կլուծվի։ Կարևորը, որ Թալիշը վերադառնա իր բնականոն կյանքին։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Համայնքի հեռավորությունը մայրաքաղաքից պետք է չազդի կրթության որակին։ Մատաղիսի դպրոցում բացվել է Արմատ ինժեներական լաբորատորիա։ Ծրագիրն իրագործվել է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության ու կրթության, գիտության և սպորտի նախարարության համագործակցության հուշագրի շրջանակներում։ Լաբորատորիայի բացմանը մասնակցել է կրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը։ Ոլորտի պատասխանատուն հայտարարել է, որ նախարարությունը շարունակելու է միջոցներ որոնել Արցախի բոլոր դպրոցներում նման խմբակներ ունենալու համար։ Մատաղիսի դպրոցականները հյուրերին դիմավորում են աղուհացով։ Կրթության, գիտության և սպորտի նախարարի պաշտոնում Նարինե Աղաբալյանն առաջին անգամ է այստեղ։ Պատճառը նորաստեղծ Արմատ ինժեներական լաբորատորիան է։ Այն կյանքի է կոչվել ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության հետ համագործակցությամբ։ Մենք արդեն ունենք ներդրված 9 դպրոցներում, սա 10-րդն է, և կարող ենք վստահ ասել, որ զարգացումն ակնհայտ է, այդ երեխաները արդեն որոշակի գիտելիքների տիրապետում են և շարունակում են զարգանալ։ Դուք գիտեք, նաև ունենք Թումոս ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը և սա մի ուսուցումն է, որ զարգացնում ենք, այսինքն պետք է փորձենք հնարավորինս մեր երեխաներին մասնակից դարձնել այս տեխնոլոգիական զարգացմանը։ Արմատ ինժեներական լաբորատորիայի դերը կարևորել են մասնագետները։ Ծրագրի ղեկավար Սեդրակ Վարդանյանի խոսքով նմանատիպ լաբորատորիաներ Հայաստանում եւ Արցախում գործում են 222 դպրոցում։ Վերջինն առայժմ Մատաղիսում է, որտեղ աշակերտները ստանալու են նախնական տեխնոլոգիական գիտելիքներ, տեղեկատվական տեխնոլոգիաներն այսօր ամենուր են։ Ինքը հնարավորություն է տալիս երեխաներին 5-րդ դասարանից սկսած, որպեսզի սովորեն բարձր տեխնոլոգիաներ, ծրագրավորում, համակարգչային ծրագրավորման լեզուներ, ռոբոտաշինություն, եռաչափ մոդելավորում, դիզայն։ Նաև որոշ տեղեր կարող են նաև ստանալ ռադիոէլեկտրոնիկայի, նաև անոթաչու թռչող սարքերի, այսինքն սպասարկման հմտություններ։ Ապագան երիտասարդներին այս ճանապարհը հարթում են ավակները։ Նորաստեղծ լաբորատորիան բացել են դպրոցականները։ Այստեղ ամեն ինչ նոր է, համակարգչային տեխնիկայից մինչև գաղափարներու ծրագրեր։ Արմատն այն վայրն է, որտեղ ստեղծագործում են առանց սահմանների։ Հնարավորություն է տալիս մասնագիտական կողմնորոշման։ Այսինքն իրանք ստանալով այդպիսի գիտելիքներ և ծրագրավորման, և ինժեներական, և դիզայներական, և եռաչափ մոդելավորման, իրանք կարող են ոչ միայն աշխատել ծրագրավորող ինժեներ, պարտադիր չի, այլ իրանք կարող են աշխատել նաև բժշկության ոլորտում, շինարարության ոլորտում, իրավագիտության ոլորտում, տնտեսագիտության, որովհետև այդպիսի ոլորտ չկա, որ հիմա տեղեկատվական տեխնոլոգիաները իր ներկայությունը չունենա։ Աշակերտների նախասիրություններին նախարար Նարինե Աղաբալյանն է ծանոթացել, ով ինչ է ուզում դառնալ և ինչ պատրաստել այստեղ։ Երեխաներն ուրախ են, բայց դեռ անծանոթ նորաբաց լաբորատորիայի հնարավորություններին, բանկավարժները վստահ են, երեխաները կարող են։ Արմատը հենց այդ միջոցն է, որի շնորհիվ կարող ենք զարգացնել մեր երեխաների ունակությունները, դարձավորել կարողություն, հմտություն, տալ գիտելիք և բնականաբար դառնալ երկրին պիտանի մարդիկ։ Մատաղիսի միջնակարգի Արմատ ինժեներական լաբորատորիայի ծրագիրը ֆինանսավորել է Bezmetals ընկերությունը։ Նախարարությունը շարունակելու է միջոցներ որոնել, որպեսզի նման լաբորատորիա ունենան Արցախի բոլոր դպրոցներում։ Ոլորտի պատասխանատուն ուզում է, որ հեռավոր գյուղերում էլ կրթության որակը բարձր լինի։
Հաստատ այս երեխաները ունեն բնատուր և շնոր, և իրենց ընդունակություններով չեն տարբերվում մայրաքաղաքում ապրող երեխաներից, պարզապես նրանց համար պետք է հնարավորություններ ստեղծել, ինչն էլ և փորձել ենք անել։ Սեպտեմբերին արդեն կազմակերպելու է առաջին մրցույթը տեղեկատվական տեխնոլոգիաների խմբակների միջև, և այս երեխաները արդեն հնարավորություն են ունենալու առայժմ որպես դիտորդ մասնակցել այդ մրցույթին, որը կկայանա Արցախի Նորշեն գյուղում, և ավանդական կդառնա ամեն տարի։ Մենք կփորձենք այս գաղափարի շուրջ համախմբել մեր երեխաներին և նաև այսպիսով զարգացնել այդ ոլորտը։ Հաջորդ ինժեներական լաբորատորիան բացվելու է Քաշաթաղի շրջանի Իշխանաձոր գյուղում, նախարարությունը հովանավորներ արդեն գտել է։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Արագ զարգացող աշխարհը համընթաց փոխվելու խնդիր է առաջ քաշում բոլոր ոլորտներում։ Սա արդիական է հատկապես թանգարանների համար։ Ի վերջո զբոսաշրջիկների մեծ մասի այցելած վայրերի շարքում թանգարանները դեռ պահում են առաջատար պատվավոր հորիզոնականները։ Բնականաբար կարևոր է նաև այցելուներին հավուր պատշաճի ներկայանալը։ Հայաստանյան մասնագետների մասնակցությամբ Արցախի թանգարանների աշխատակիցների համար վերապատրաստման դասընթացների կազմակերպումը հենց այս ոլորտում իրավիճակը գնահատելու հետագա ելիքները ճշտելու խնդիրն ուներ։ Դասընթացները ապրիլի 25-ին են մեկնարկել և ավարտվել այսօր։ ԻԿՕՄ-ը 150 երկրում ավելի քան 40 000 թանգարանային մասնագետների միավորող միջազգային կառույց է։ 2017-ից ԻԿՕՄ-ի Հայկական Թանգարանների Ազգային Կոմիտեի ինստիտուցիոնալ անդամ է դարձել նաև Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը։ Դրանից հետո մի շարք միջոցառումներ ենք նախատեսել անցկացնել Արցախի տարածքում, որոնցից առաջինը թանգարանների աշխատողների վերապատրաստման դասընթացներն են։ Վերապատրաստման դասընթացներն անցկացվում են մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության աջակցությամբ պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության և ԻԿՕՄ-ի Հայկական Թանգարանների Ազգային Կոմիտեի համագործակցության արդյունքում հրավիրվել են Արցախում գործող բոլոր թանգարանների աշխատակիցները։ Շատ կարևորում եմ այս տրեյնինգները, որովհետև մենք բոլորս միասնական հայկական թանգարանների դաշտում ենք գործում, և մեր թանգարանային մասնագետները կարող են այս դասընթացներից հիանալի փորձը, որ Հայաստանում գոյություն ունի, ձեռք բերել։ Թանգարանային գործի դրվածքը Արցախում թեման ներկայացրել է Արցախի պետական պատմաերկրագիտական թանգարանի տնօրեն Մելանիա Բալայանը։ Թանգարանների կառավարում և մարքեթինգ թեմայով դասախոսությամբ հանդես է եկել թանգարանների աշխատողների և բարեկամների ասոցիացիայի նախագահ Հայկ Մկրտչյանը, իսկ Հայաստանի ազգային պատկերասրահի գլխավոր ֆոնդապահ Վեհանուշ Փունարջյանը ներկայացել է թանգարանային հավաքածուների հաշվառում և կանխարգելիչ պահպանություն թեմայով։ Նման ձևաչափով հանդիպումների կարիքը այսօր ոչ միայն ունենք, այլև սա պահանջված է, և թանգարանային աշխատողների վերապատրաստման այս գործընթացը, որը արդեն գործնական, ես կասեի, դաշտի վրա է գտնվում, շատ կարևոր է մշտապես թանգարանային աշխատանքներին ավելի գործնական, ավելի աշխույժ բնույթ հաղորդելու։ Մելանիա Բալայանը չի ժխտում աշխարհն արագ է զարգանում, և այցելուներին չկորցնելու համար թանգարաններն էլ իրենց հերթին պետք է կարողանան նորովի ներկայանալ, անգամ հին նյութերը ներկայացնելիս նոր հնարավորություններն օգտագործեն։ Թանգարանները պիտի կարողանան իրենց աշխատանքի արդյունավետությունը այն աստիճան բարձրացնեն, որ արդեն իսկ իրենք իրենց աշխատանքով ինչ որտեղ նաև փորձեն հասարակության շրջանում քարոշչական, գաղափարախոսական շատ կարևոր առաքելություն իրականացնել։ Արդեն մեկնարկած բարեփոխումներում իրենց դերակատարումը կունենան նաև հայաստանյան գործընկերները։ Դասընթացը առաջին փորձն էր, գործնական քայլեր էլի կլինեն հասցեական։ Պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ միգուցե կարիքների գնահատում կկազմակերպենք Արցախի թանգարանների պարզելու համար ավելի ինչ ոլորտներում կարիքներ ունեն, և հետագա մեր վերապատրաստման դասընթացները և գործունեությունը ավելի կենտրոնացնելու հենց կարիքների ուղղությամբ։ Առայժմ մայիսի 18-ին թանգարանների միջազգային օրվան ընթառաջ են անելիքները ճշտվում։ ԻԿՕՄ-ի ներկայացուցիչը Արցախի թանգարաններին ևս առաջարկում է միանալ ընդհանուր նախաձեռնություններին։ ԻԿՕՄ-ը յուրաքանչյուր տարվա համար սահմանում է լոզունգ, կամ կարգախոս,
տվյալ տարվա թանգարների միջոցառումները կազմակերպելու նպատակով տվյալ շրջանակներում։ Այդ թեմաները բխում են թանգարանների ակտուալ թեմաներից։ Այս տարի մեր թեման է գերհաղորդակցվող թանգարաններ, նոր մոտեցումներ և նոր հասարակություն, ինչ ասել է դա, քանի որ գիտեք, որ ինտերնետի ներգրավվածությունը հասարակության կյանքում գնալով ընդլայնվում է և շատ մեծ տեղ է զբաղեցնում, թանգարանները ևս անմասն չեն մնում դրանից, և այսօր շատ թանգարաններ իրենց ներկայությունը հասարակության մեջ ապահովում են հենց ինտերնետի, սոցիալական ցանցերի և կայքերի միջոցով։ Եվս մեկ համատեղ նախաձեռնություն առաջկա ամիսներին է սպասվում։ Ամռանը Ստեփանակերտում նախատեսում է ցուցահանդես, ստեղծագործում են թանգարանի աշխատողները խորագրով։ Նորայր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր։ Այժմի համար այսքանը, Օր Կիրակի գլխավոր թողարկմանը, հետևեք ժամը 20:00-ին։